Քննարկում ենք հարց համար 34-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի ապրիլի 12-ի համար 404-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ներկայացված կառավարության որոշման նախագծի համաձայն նախատեսում է քաղաքացու կամ զինծառայողի պիտանելիության աշճանը որոշող հիվանդությունների ցանկում մի շարք հիվանդությունների արտահայտման վիճակները ճանաչել զինվորական ծառայության համար սահմանափակումով պիտանի, ինչպես նաև հստակեցնել այդպիսի առողջական վիճակին հակացուցված զինվորական ծառայության պայմանները։ Խոսքը վերաբերում է առանց կլինիկական դրսևորումների և ախտաբանական փոփոխությունների կիստաներ ունեցող կամ առանց վարքային խանգարումների մանկավարժական բարձիթողի վիճակ և ուսուցանման ու գրագիտության հետ կապված խնդիրներ ունեցող անձանց զինվորական ծառայությունը ոչ պիտանի ճանաչվելու, ինչպես նաև ուրոլոգիական և նյարդաբանական համակարգի հիվանդությունների ախտանիշների հաստատված գիշերամիզություն առանց ներողություն, ախտանիշների հաստատված գիշերամիզություն հիվանդություն ունեցող պարտադիր ժամկետային զինծառայողների զորացրման դեպքերին։ Վերնշված հիվանդությունների դրսևորման համապատասխան վիճակներն առաջարկում է ճանաչել սահմանափակումով պիտանի զինվորական ծառայության համար, ինչպես նաև սահմանվում են զինվորական ծառայության սահմանափակումները, որոնց շրջանակներում կիստաների առկայությամբ սահմանափակումները նախատեսվելու են զորամասի բժշկի կողմից, գիշերամիզություն հիվանդությամբ ծառայությունը շարունակվելու է օրվա հեշտացված կարգավիճակով, իսկ առանց վարքային խանգարումների մանկավարժական բարձիթողի վիճակ ունեցող զինծառայողները չեն ընդգրկում մարտական հերթապահության, արգելում է տրանսպորտային միջոցներ և տեխնիկա վարելն ու անձնակազմ ղեկավարելը։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես պիտի նշեմ, որ օրինակ նույն գիշերամիզությամբ այսօր էլ զորակոչվում են բանակ, խնդիրը հետագայում ծառայությունից ազատվելու մասին է, որովհետև մենք այստեղ ունենք նաև ստատիստիկ տվյալներ, վիճակագրական տվյալները մեզ ցույց են տալիս, որ նկատվում է վերոնշյալ հիվանդություններով ազատումների դեպքերի պրոգրեսիվ դինամիկա։ Խոսքը անգամների մասին է, և ելնելով այս հանգամանքից, մենք խորհրդակցելով նաև առողջապահության նախարարության հետ այնպիսի հիվանդությունների փոփոխության մասին է, որոնք ծառայության ընթացքում որևէ կերպ չեն կարող վնաս հասցնել մարդու առողջության։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, այսինքն այստեղ հարցը իհարկե ունի եւ քաղաքական մոտեցման խնդիր, եւ իհարկե գիտական, մասնագիտական հիմնավորվածության խնդիր, եւ իհարկե երբ մենք վիճակագրությունները նայում ենք, տեսնում ենք, որ անկանոնությունները շատ են։ Իհարկե այս թեման ուսումնասիրելիս մենք մի քանի խնդրի հետ ենք բախվել, որովհետեւ շատ դեպքերում մենք առաջնորդվում ենք այն լավատեսության կանխավարկածով, որ եթե խոսքը վերաբերվում է հայրենիքին, հայրենասիրությանը եւ այլն, այդտեղ պետք չի շատ մեղավորության կանխավարկածով առաջնորդվել, բայց երբ որ թեմաների մեջ խորանում ենք, տեսնում ենք, որ կան բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ սողանցքներ, եւ նաեւ մեր պրակտիկան է ցույց տալիս, որ սողանցները լայնորեն օգտագործվում են։ Ես հիշում եմ, վերջին շրջանում մեր իրավապահ համակարգում, եթե չասեմ բազմաթիվ, ես գոնե մի քանի այդպիսի աղմկոտ դեպքեր հիշում եմ, երբ զորահավաքային համակարգի, առողջապահության համակարգի աշխատակիցների ներգրավման ուղղակի սխեմաներ են գործում, և պետական վերահսկողական ծառայության ստուգումների արդյունքում ընդհանրապես մենք մի զարմանալի փաստ հայտնաբերեցինք, որ ես անկեղծ ասեմ, տենց բանի մտքով չէր անցել, որ այդպիսին է պրակտիկան ընդհանրապես, և որ արձանագրվում է, օրինակ, որ զորակոչիկի մարդու ուղեղում կիստակա, դա արձանագրվում է, բայց հետո հնարավոր չի նույնականացնել այն հետազոտության տվյալը, որին հղում է արվում, հենց այդ մարդու հետազոտության տվյալնա, թե ինչպես նախորդ նիստեզ մեկում ասցի, տենց տիպային կիստա ունենք, քսերոքսով բոլորի գործերի մեջ դնում ենք ու տենց ազատում ենք։ Այսինքն ես կարգի խորը խնդիրներ և պրոբլեմներ կան, էլի եմ ասում, մենք երբեմն ես ինքս շատ հաճախ չեմ էլ հարկ համարել, որովհետև
ում մտքով կանցնի, հազար ներողություն եմ խնդրում, ոչ մեկի անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտել, բայց ում մտքով կանցնի, ասենք լինել երկրի կառավարության անդամ կամ վարչապետ, կամ մտքով տանցնի, որ երկրի պետության ազգի էլիտար երկու մասնագիտությունների ներկայացուցիչների միջև տենց լայն համագործակցություն կա, որ ընդդեմ պետության ըստեղության, ում մտքով կարա տենց բան անցնի։ Եվ շատ էական է, որ այս ահազանգերը, այս իրավիճակները, մենք այդ համակարգերի չենք ստացել, այդ համակարգերը չեն մեզ կարմիր դրոշ ծածանել, որ ժողովուրդ, ստեղ պրոբլեմ կա, կարգավոր է։ Մենք լրիվ ուրիշ դեպքերով, ուրիշ տեղերով, գնալով, պտտվելով, գնացել հասկացել ենք, որ ստեղ խնդիր կա։ Բայց պետական համակարգի ամբողջ աշխատանքի իմաստը դրա մեջ է, որ այն առաջնային ուղակների մարդիկ, ովքեր առնչվում են, իրանք երբ որ դրա հետ առնչվում են, պետք է պետությանը կառավարությունը ասեն, հարգելի կառավարություն, սենց պրոբլեմ կա, այ վերադասության կարգով այդ ժամանակ պետք է զեկուցեն։ Բայց հիմա ի՞նչ է, եթե մարդիկ ամեն օր չէ, խելացի լավագույն կրթություն ստացած մարդիկ են, եթե ամեն օր դրան առնչվում են, այսքան հանդիպում ենք, այսքան գնում ենք, այսքան գալիս ենք, այսքան ասում են, կներեք բանում, որևէ համակարգում մեկտեղ մեկը փրշտում է, ամբողջ սոցիալական ցանցերը դրանով բանարած են, ողողված են, հե մեկը չի ասում, բա կառավարություն էս չի, բա չես նայում, որ մեզ համար էս սողանցքներս թողե, բա խիչ եք փակում էս սողանցքները։ Հիմա ես ուզում եմ տալ հարց, որը և հռետորական է, և հռետորական չի, բա ինչի առողջապահության առաջնային ուղակը չի զեկուցել միջև նախարար, ինչի պաշտպանության առաջնային զորահավաքային բանի առաջնային ուղակը չի բան արել զեկուցել միջև նախարար, ինչի։ Կարողա պետք է խումբ ձևավորենք, այս հարցի պատասխանը ստանանք, որովհետև մարդիկ համարել են, որ բա ես ինչ լավ է, թող գնան ճառեր ասեն, իրանց կոտորեն բաներում ամբիոններից և հեռուստաէկրանների աչքի առաջ։ Մենք մեր, ինչպես ասում են, ասեմ թե չի ասեմ, շատ ուսա, էսա, այդ պետության ճգնաժամը ստեղա, պետության ճգնաժամը ստեղա, որոտև ստացում է ինչ վարչապետ նախարար պետի գնան, բոլոր ուղակներում սենց թերթեն, որ հասկանան, որ համակարգը, տեղա համակարգ, որ ասում է ամեն վերադասության կարգով զեկուցում են, ասում են պրոբլեմ կա, եկեք ես պրոբլեմը զուտ, ես չեմ հիշում մի դեպք, որ մեզ առաջնային ուղակներից տենց զեկույցներ եկած լինի, չկա տենց դեպք ուղակի, չկա տենց դեպք, այստեղա խորը համակարգային պետական համակարգի ճգնաժամը ստեղա երևում, որ մարդը այդ ակունքին նստած, այդ չարաշահման կոռուպցիայի ակունքին նստած, ասենք գնում են, ժպտում ես, ինչ կա, չկա, մեջ նորմալ է, ոչ մի պրոբլեմ, շուտ արա, էլ հարց մի տուր շատ, թող գնաս տեղից, թող մենք մեր գործը անենք, սա մանը կատաստրոֆա է ուղղակի, կատաստրոֆա է, եւ մենք պետք է գնանք, այո, եւ պետք է մեր նախարարներն էլ պետք է հետեւություններ անեն սրանից, ովքեր են այս ամենիով միջև հիմա, ովքեր են զբաղվել, ինձ թվում է էլ չպետք է զբաղվեն իրենց, ով զբաղվել է վերջին 5 տարում և չի զեկուցել, որ սենց պրոբլեմ կա, ես հա ինչքան էլ տգեղ հնչի, ես խնդիր եմ դնում, որ գնացեք, չեմ ասում մի օրվա ընթացքում, բայց ամիսների ընթացքում ընդհանրապես ոչ մեկ էլ այդտեղ չաշխատի, այդ թեմայի հետ թող առնչություն չունեն, մենք չենք կարող ամբողջական կանխավարկածը խախտել որևէ մեկի, բայց կներեք մենք էլ բան չենք, էլի ասենք տենց առողակարգային ռևերանսներով չպտի ասենք, մենք գիտենք այդ մարդիկ ինչով են զբաղված եղել, որի նկապած կկարենան կապացուցենք, կարողանան կապացուցենք, որին էլ չեն կարողանա ապացուցել, թող գնան իրանց հավեսով ապրեն։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ։ Չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։